Հարգելի համակարգակացիներ եւ մայրաքաղաքի հյուրեր։ Երևանի եւ Ստեփանակերտի քաղաքապետարանները սիրով հրավիրում են բոլորիդ մասնակցելու օգոստոսի 4-ին ժամը 17-ից մինչեւ 22-ը Արցախի մայրաքաղաքի վերածննդի հրապարակում կազմակերպող Երևան տարածքից 2016 փառատոնին։ Փառատոնի շրջանակում նախատեսվում է Երևանի եւ Արցախի ժողովարպետների, տեխնիկագործերի, թանգարանների, գորգի գործարանների եւ մի շարք այլ կազմակերպությունների մասնակցությամբ ցուցահանդես տոնավաճառ։ Իսկ երեկոյան տեղի կունենա դիզայներներ Լիլիթ Մելիքյանի, Արամ Նիկոլյանի եւ Վահան Խաչատրյանի տարազային ու մանրանկարչության բաղադրիչ պարունակող հագուստների հավաքածուների անհատական ցուցադրությունները։ Սիրով սպասում ենք բոլորիդ։